Հայաստանը որոշում ընդունեց գնալ դեպի եվրոինտեգրացիա։ Այդ որոշումը ազգային ժողովի ես ողջունում եմ, փայլուն որոշում էր, բայց դա քաղաքական չէ, քաղաքական հայտարարություն է։ Հիմա դրանից հետո Հայաստանը պետք է դիմի Եվրոմիության անդամակցության հետ կապված, Եվրոմիությունը պետք է ուսումնասիրի ու ասի մեզ ինչ մենք պետք է անենք, որ դեպի այդ ուղղությամբ գնալ։ Ինձ հավատա, եթե մոտ ժամանակներս ու այդ շանսը կա, մենք թեկնածուի կարգավիճակ ստանանք, այդ շանսը կա։ Մոտ 1 տարվա մեջ թեկնածուի, դու հասկանում ես, անդամ դառնալը երկար ճանապարհ է, իրար չխաբենք։ Բայց եթե դու թեկնածու դառնաս, ինձ հավատա, Ադրբեջանը 1005 անգամ, ոչ թե 10 անգամ, 15, 1000-ից ավել անգամ կմտածի մինչև հարվածի մեզ։ Ինձ հավատա, այդքան ես փորձ ունեմ քաղաքական եւ դիվանագիտական ոլորտում։ Քանի որ այդ լուրջ բան է, լուրջ բան է մարտահրավեր նետել Եվրոպային, մարտահրավեր նետել Միացյալ Նահանգներին։